Հողագործությամբ և անասնապահությամբ զբաղվող Շիրակի մարզի մի քանի գյուղերում սկսել են հյուրատներ բացել և մտածել գյուղական տուրիզմի զարգացման մասին։ Այդ գյուղերից մեկը Ձյունառատ Կրաշենն է, որը հիմնականում գրավում է դահուկային սպորտի սիրահարներին։ Այստեղ առայժմ մեկ հյուրատուն է գործում, որ հիմնել է Գերմանիայի հյուպատոս Ալեքսանդր Մինասյանը։ Մենեջեր Արմենուհի Կարապետյանը, որը հենց Կրաշենում է բնակվում, նկատել է, նույնիսկ մեկ հյուրատան առկայությունը մեծացրել է գյուղի նկատմամբ հետաքրքրությունը։ Մի տարի առաջ է բացվել այստեղ, հենց բացված ժամանակից ունեցել ենք, ամառնել ենք ունեցել, հիմա էլ, հիմա ավելի շատ, գնալով ավելի շատ անում են, ճիշտ ասած։ Մոտերից են գալիս։ Դրսից, Երևանից, Գյումրից, շատ ունենք, այո։ Դե հետաքրքրությունը, որ դրսից մարդիկ են գալիս, մեր գյուղի համար կարևոր բան է, որ հենց դրսից գալիս են ու կարող այն շոր ավելի հետաքրքիր տեղեր բացվի էլի, գյուղացունց համար աշխատանք լինի, ամենակարևորը։ Հյուրատանն իրեն ձեռքով պատրաստված էկոլոգիապես մաքուր թեյեր, մուրաբաներ, չրեր են առաջարկում հյուրերին։ Մեր մոտ էստեղ գյուղական հենց արտադրանք է, մուրաբաներ, մեղրամոմեր, մեղր, ծավար, ամբողջում ենք պատրաստել, պատետավորել, արիշտաներ, եղինչ, ավելուկ, մենք ենք անում, ճիշտ ասած հավակում ենք։ Գերմանիայի հյուպատոս Ալեքսանդր Մինասյանը բացատրում է, ինչու է ընտրել Կրաշենը, այստեղ ձյան շերտը հաստ է, պահպանվում է 6 ամիս, դրա հետ մեկտեղ սարերով շրջապատված գյուղում եղանակն ավելի տաք է, դահուկային վազքուղին էլ հենց գյուղի դաշտում է, Տերմինասյանը համոզված է, որ հյուրատնային բիզնեսը քաղաքից գյուղ տեղափոխելու իր նախաձեռնությանը այլ ներդրողներ էլ կհետևեն։ Ինքը արևի գյուղ է, ես Կրաշենը մտածում եմ, որ շուտով կդառնա արևի գյուղ։ Նաև փորձում ենք մեր օրինակով, նաև ինչու՞ չէ, մեր տարբեր ծրագրերի միջոցով գյուղը ընդհանուր դարձնել արևային գյուղ։ Արդեն գյուղի ամբողջ լուսավորությունը արևային է, մեր ծրագրերից մեկն է եղել և ավստրիական զարգացման հիմնադրամի ֆինանսավորմամբ և մեր նախաձեռնությամբ և մի քանի տներ արդեն գյուղում ունեն արևային համակարգ, թե ֆոտովոլտային կայաններ, թե ջրատակացուցիչներ։ Գերմանիայի դեսպանատան աշխատակիցներն ամեն տարի Կրաշենում դահուկային մրցաշար են կազմակերպում։ Մենք հայերս այդքան շատ սպորտային չենք, հիմնականում գալիս են սելֆի լինելու համար, բայց կամաց-կամաց փոխվում է։ Իսկ այս տարածքը մոտ 1 շրջանը, մոտ 1 կիլոմետր է, մեր ձնակնդիով բիատլոնի տուրնիրներն ենք անցկացնում և արդեն դարել է տրադիցիա, Գերմանիայի դեսպանատան աշխատակիցները տարին մեկ գալիս են և այդ բիատլոնին տուրնիրին մասնակցելու։ Հայաստանում Գերմանիայի դեսպանատան գրասենյակի ղեկավար Մարկոս Ջանը առաջին անգամ էր Կրաշենում 1 կիլոմետրանոց վազքուղին անցնելուց հետո ասաց. Շատ լավ, war toll, nach 15 Jahren, dass ich das erste Mal wieder auf Langlaufschienen stehe. Հրաշալի եմ, առաջին անգամ 15 տարի անց ես նորից դահուկների վրա եմ, կրկին կգամ։ Գերմանացի դիվանագետը ևս գյուղական տուրիզմի զարգացման հեռանկարներ է տեսնում։ Also, das ist ein sehr kleines Skigebiet hier. Իհարկե փոքր դահուկային վայր է, բայց փոքրից են սկսում սովորաբար։ Իսկ սկսնակների ու հատկապես դահուկային սպորտի սիրահարների համար հրաշալի ուղղություն է։ Ես երբեք այստեղ շատ մեծ բաներ չէի կառուցի։ Իր գրավչությունը կկորցնի։ Գյուղական միջավայրը գրավիչ է։ Կրաշենի հարևանությամբ գտնվող գյուղերից Մեծ Սարիարում ևս փոքր հյուրատուն է բացվել, գյուղացիների համար տուրիզմը հողից բացի այլ եկամուտի աղբյուր ունենալու հնարավորություն է։